չեք նայում։ Անկյունայինների վրա եմ դրել։ Այո! Toto Gaming, աշխարհը խաղում է քեզ համար։ Ես երկու հարց ունեմ, դուք ձեր խոսքում շատ կարճ անդրադարձաք Նիկոլ Փաշինյանի եւ Էմանուել Մակրոնի հանդիպմանը, կուզեի մի քիչ մանրամասներ ներկայացնեիք կամ կարևորության անհրաժեշտությունից դրա մասին խոսեիք։ Est-ce que c'est possible de parler un peu plus donc, de l'importance de cet entretien au niveau du président français et du Premier ministre arménien? Եվ երկրորդ հարցս վիզաների հետ է կապված, նախկինում Հայաստանի քաղաքացիներից ոչ բոլորն են հնարավորություն ունեցել, ասենք Ֆրանսիա մեկնելու, շատերը մերժել են, հիմա հաշվի առնելով, որ իրավիճակ է փոխվել, այս առումով ինչ որ բան կփոխվի, թե էլի շարունակելու եք չվստահել Հայաստանի քաղաքացիներին։ Sur la délivrance des visas, Tchanchel? Չվստահել, չվստահել։ Oh, donc le service des visas, donc correspondant français, va toujours être un peu réticent, donc ne pas être donc très confiant vis-à-vis tout demandeur arménien donc ayant déposé une demande de visa. Très bien. Alors, je ne peux que, il me semblait l'avoir fait, mais je ne peux que rappeler l'importance de l'entretien entre le président de la République et le Premier ministre hier. Ինձ թվում է ես ասեցի, ես երբ պատասխանում եմ այդ հարցին, իմ կարծիքով իսկապես ամբողջ կարևորությունը երկու երկրների ղեկավարների արդեն իսկ ընդգծեցի, նկատի ունեմ Ֆրանսիայի նախագահ եւ Հայաստանի վարչապետ։ Entretien qui témoigne du soutien de la France aux nouvelles autorités arméniennes. Սա հանդիպում էր, որով ընդգծվում էր երևի թե որը ինչ ասեմ, ցույց էր տալիս օժանդակությունը, սատարումը Ֆրանսիայի հայ ժողովրդին։ Rappelons que le 28 mai dernier, Jean-Yves Le Drian avait été le Premier ministre des Affaires étrangères à visiter l'Arménie. Իգիտություն կամ հիշեցում, որպես ավելի ճիշտ, որպես հիշեցում ընդամենը մայիսի 28-ին Հայաստանում այցով էր գտնվում, այցելեց Ֆրանսիայի արտգործնախարար պարոն Jean-Yves Le Drian-ը։ Et qu'au mois de juin, nous avions une très importante délégation de l'Assemblée nationale française qui est venue en Arménie, qui a également été reçue par Nicole Pachinian. Եվ հունիսին արդեն Le Drian-ի այցին հաջորդեց նաև Ֆրանսիայի Հանրապետության ուրեմն պատգամավորական մի խմբի ուրեմն հայաստանյան այց, որին ընդունեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյան։ Tout ceci en attendant les grands événements de l'automne. Այդ ամենը ակնկալիքով շեմին, աշնանային այդ կարևոր ավելի հնչեղ իրադարձություն։ Donc vous voyez que le dialogue politique entre la France et l'Arménie est extrêmement dense. Այսինքն սա ասելու համար, որ Հայաստան-Ֆրանսիա քաղաքական երկխոսությունը շատ չափազանց հագեցած է։ L'entretien entre le président de la République Emmanuel Macron et le Premier ministre Nicole Pachinian hier Իսկ ինչ վերաբերում է երեկվա ուրեմն կայացած հանդիպմանը Բրյուսելում Մակրոն եւ Փաշինյան, a permis de rappeler l'engagement de la France aux côtés de l'Arménie. Ուրեմն սրանով հնարավորություն ընձեռվեց Ֆրանսիային եւս մեկ անգամ վերահաստատելու, որ Ֆրանսիան միշտ սատարելու է, լինելու է Հայաստանի կողքին։ Et notamment du soutien de la France au sein du groupe de Minsk et au sein de l'Union européenne. Եվ մանավանդ ֆրանսիական սատարումը օժանդակությունը թե ԵԱՀԿ Մինսկի խմբի այդ ձևաչափում եւ թե Եվրամիության ուրեմն ներսում։ Le président de la République a salué l'action de Nicole Pachinian en faveur des réformes en Arménie. Բնականաբար Ֆրանսիայի Հանրապետության նախագահը ողջունեց պարոն Փաշինյանի ստանձնած բարեփոխումային այդ քաղաքականությունը, կիրառվող, իրագործվող։ Et évidemment, s'est réjoui des perspectives de développement de nos relations dans tous les domaines, culturels, économiques, universitaires, éducatifs. Եվ բնականաբար իր գոհունակությունը, որ ուրեմն մշակութային, տնտեսական, կրթական, բուհական ոլորտի համագործակցությունները եւս պիտի շարունակեն զարգացում ապրել։ Voilà, c'est un entretien qui a permis également de préparer la visite d'État et le sommet de la francophonie. Սա կարելի է որպես այդպեսին որակել նաև նախապատրաստական մի այց, աշնանը ակնկալվող Ֆրանսիայի Հանրապետության նախագահի պետական այցի եւ սրան անմիջապես հաջորդող ֆրանկոֆոնիայի գագաթնաժողով։ Վիզաների հետ հարցը։ Ça, oui. Alors effectivement, ce qui se passe en Arménie crée une dynamique nouvelle dans la relation entre l'Arménie et l'Union européenne. Հիրավի այն ամենը ինչ տեղի ունում այսօր Հայաստանում մի նոր դինամիկա է հաղորդում Հայաստանի եւ Եվրոպայի։
L'Arménie a signé l'année dernière l'accord de partenariat renforcé avec l'Union européenne. Անցյալ տարի աշնանը Հայաստանը ստորագրեց համապարփակ եւ խորացված ընդլանդված գործընկերության ուրեմն պայմանագիր Եվրամիության հետ L'essentiel de ces dispositions sont entrées en vigueur au 1er juin. կարևոր ուրեմն ընդհանուր ուրեմն կարևոր դրույթները արդեն իսկ այս տարվա հունիսի 1-ից մտել են ուրեմն շրջանառության մեջ Et que cette dynamique doit également trouver à s'exprimer dans les relations entre les personnes et la liberté de circulation. Եվ բնականաբար այս դինամիկան իր արժանի տեղը կգտնի նաև ազատ երթևեկության եւ մարդկանց ազատ տեղաշարժին առնչվող ուրեմն այդ ասպեկտով եւս։ La libéralisation des visas doit être précédée par l'ouverture d'un dialogue spécifique sur cette question. Իսկ ինչ վերաբերում է վիզաների ռեժիմի ազատականացում, դրա համար դա այդ ազատականացումը պետք է նախորդվի հատուկ ուրեմն համապատասխան մասնագիտացված երկխոսությամբ հանդիպում պետք է լինի Et que ce dialogue est lui-même conditionné par une évaluation de la mise en œuvre de l'accord sur la facilitation. եւ որ այդ դիալոգը, այդ երկխոսությունը բնականաբար պիտի բոլոր հնարավոր ուրեմն հիմքը ծառայի, որպիսի վիզաների տրամադրման դյուրինացման այդ գաղափարը կենսագործվի։ Et ce dialogue sera ouvert lorsque la Commission européenne considérera que l'ensemble des conditions sont réunies. Իսկ այդ խոսակցության մեկնարկը կտրվի այն ժամանակ, երբ Եվրոպայի հանձնաժողովը կհամարի, որ բոլոր անհրաժեշտ պայմանները կետ առ կետ արդեն ապահովված են։ Et d'ailleurs, à cet égard, il y aura la semaine prochaine à Yerevan une délégation de l'Office français pour la protection des réfugiés et apatrides. Եվ երևի թե այդ առնչությամբ ընդամենը եկող շաբաթ Հայաստանում տեղի կունենա այսպիսի մի հանդիպում մասնակցությամբ ուրեմն ապաստան խնդրողների եւ քաղաքացիություն ունեցող անձանց հարցերով զբաղվող ֆրանսիական ուրեմն գրասենյակի կամ գործակալության OFPRA ֆրանսերեն այդ հապավումը L'OFPRA va venir faire pendant une semaine une mission d'évaluation en Arménie pour prendre connaissance des nouvelles réalités de ce pays. Ուրեմն ֆրանսիական այդ գործակալությունը տեղում հենց ուրեմն կծանոթանա հայաստանյան նոր ուրեմն իրողությունների նոր իրականության հետ de manière à avoir une meilleure connaissance du contexte arménien lorsqu'elle est confrontée à des demandes d'asile en provenance de demandeurs arméniens. Մանավանդ սա նրան հնարավորություն կընձեռին ու փաստահավաք առահայտելություն ասենք այսպեսին լավագույնս ճանաչելու իրավիճակը եւ ավելի ճիշտ իզորու լինել գնահատելու յուրաքանչյուր անգամ երբ Հայաստանի կողմից որևիցե քաղաքացի ապա ստանալու ուրեմն հայց կամ հայտ կներկայացնի այդ իշխանություն։ Nous voulons que ces demandes en France soient traitées plus rapidement. Մենք բնականաբար ցանկանում ենք, որ ապաստան ստանալու ցանկացած հայտ բավականին արագ ողջամիտ ժամկետներում իր լուծումը ստանա։ Nous voulons éviter les situations dans lesquelles des Arméniens se trouvent en situation irrégulière en France. Մենք բնականաբար ցանկանում ենք խուսափել բոլոր այն դրսևորումներից, որոնցով պայմանավորված է Հայաստանի քաղաքացիների Ֆրանսիայում անօրինական գտնվելը։ Nous voulons éviter également des situations où des Arméniens, en plus d'être en situation irrégulière en France, se retrouveraient dans des situations sociales précaires en France. Եվ կցանկանում ենք նաև խուսափել այնպիսի իրավիճակներից, որ բացի այն, որ Հայաստանի քաղաքացին կգտնվի անօրինական վիճակում Ֆրանսիայում, ավելի ապահով իրավիճակում լինի, ոչ թե այսպիսի Donc, vous voyez, c'est une question complexe, mais pour nous, les relations humaines entre la France et l'Arménie sont absolument fondamentales. Տեսնում եք բավականին խրթին բարդ հարց է, բայց հումանիտար մարդասիրական ասպեկտը հայ-ֆրանսիական հարաբերությունների համար գերական նշանակություն։ Et tout ce qui va dans le sens d'un accroissement des échanges humains et de la circulation des personnes entre la France et l'Arménie est naturellement bienvenu. Իսկ այն ամենը, ինչ առնչվում է ազատ երթևեկին եւ ընդհանրապես հայ-ֆրանսիական եւ ընդհանրապես հասարակության ներկայացուցիչների հանդիպումներին բնականաբար ցանկալի է ու հաճելի մեզ։ Que ce soit les touristes, que ce soit les étudiants, Լինեն
que ce soit évidemment les entrepreneurs. Լինեն դրանք ուրեմն ուսանողներ, լինեն դրանք զբոսաշրջիկներ եւ բնականաբար լինեն դրանք գործարար աշխարհի ներկայացուցիչներ։ Շնորհակալություն, շարունակելով հարց կա, մեկ հարց շարունակություն այս հարցին այնուհետև ձեզ հարցի հնարավորություն տանք։ Պարոն դեսպան, հիշատակեցիք Եվրամիություն Հայաստան համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի մասին։ Vous avez évoqué vous-même le partenariat donc renforcé signé entre l'Union européenne et l'Arménie. Այժմ վավերականացման գործընթաց է եւ C'est le processus de la ratification. մենք հարության մեծ մասը սպասում է այս համաձայնագրի ռեալ օգուտներին, հա։ La partie écrasante de la société arménienne attend de retombées tangibles de cet accord. Elle est impatiente de sentir quelles sont donc l'influence de cet accord. Այ որ ոլորտներն եք դուք կարևորում Quels sont les բարեփոխումների իմաստով։ au terme des réformes, quels sont les domaines les plus donc propices? Որը հնարավորություն կտա մաքսիմում կյանքի կոչել այս համաձայնագիրը։ Donc d'assurer le plus la mise en place dans sa totalité de cet accord de partenariat renforcé. Alors cet accord de partenariat, dont il faut rappeler qu'il fait quasiment 400 pages, Ես ասեմ, որ այդ նոր այդ վերջերս ստորագրված համաձայնագիրը բավականին հաստափոր փաստաթուղթ է 400 էջանոց մի ուրեմն համաձայնագիր է a vocation de permettre le rapprochement de l'Arménie avec l'Union européenne. որը կոչված է միտված է խթանելու կամ օժանդակելու Եվրամիություն եւ Հայաստան սերտացմանը Cet accord comporte de nombreuses potentialités pour des coopérations sectorielles. Ուրեմն այդ համաձայնագրի մեջ ճյուղային ոլորտային համագործակցության բազում հնարավորություններ կան Des coopérations qui sont activées par l'État partenaire. Եվ բնականաբար համագործակցային հնարավորություններ, որոնք կարող են ավելի ակտիվացվել գործընկեր երկրի կողմից առաջին հերթին Et qui permet notamment le rapprochement de l'Arménie avec l'Union européenne dans le domaine de l'état de droit, mais également dans des domaines très divers comme la protection de l'environnement, la protection des consommateurs, le renforcement des normes sanitaires et sociales. Ուրեմն բնականաբար իրավական պետության հաստատում, բայց նաև համագործակցություն սանիտարահիգիենիկ, բնապահպանական, ուրեմն միջավայրում սպառողի իրավունքներին, ուրեմն նվիրված այսպիսի մի համագործակցություն եւ ընդհանրապես առասարակ քաղաքացիական։ Et dans les entretiens que j'ai eus avec les membres du nouveau gouvernement arménien, j'ai pu constater que la mise en œuvre de l'accord faisait partie de leurs priorités. Եվ ուրեմն դատելով այն հանդիպումներից, որ ես առիթը ունեցել եմ Հայաստանի ուրեմն նոր իշխանությունների ղեկավարների հետ հանդիպելու, նրանց բոլորի համար առաջնահերթ նշանակություն ունի հենց այս նոր վերջերս ստորագրված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիր։